Գործող կառավարության մասին ի՞նչ կարծիք ունեք։ Դուք մեզնից լավ գիտեք վիճակը, դրությունը, ով ինչ է։ Փաշինյանը ինքը թույլ է, թույլ։ Խոսք օրինակ ես մարդ եմ սպանել։ Ինձ հասնում է գնդակահարություն, в դա։ Միակ կոպեկ փող մուծում են պետության, բաց թողնում։ Դա ճիշտ չի։ Պետք է ուղեղով մտածեն, հետո գիտես ոնց։ Մեր ժողովուրդը, մեր Հայաստանում հենց ղեկավարին չեն ընտրում այն ղեկավարը, որ գոնե իր ընտանիքը լավ է պահում, ինքը իրան լավ է պահում։ Եթե դու քեզ լավ չես պահում, ինձ ոնց կպահես։ Փաշինյանի կառավարության մասին ի՞նչ կարծիք ունեք։ Գործ չունեմ, տելևիզորի մեջ է գցելու։ Ոչ մի լավ բան։ Ինչը լավ չի։ Իսկ ի՞նչն է լավ։ Արտաքին քաղաքականությունից սկսած ներսին հետ։ Я зарабатываю, ոչ ուզում եմ խոսեմ, ոչ ուզում եմ լսեմ։ Խոսեմ, ես ինչ ամ, մենք խոսող կա, ինչ են անում, ինքը իրա ուզածն անում, ինչ անում են, թե անեն։ Ուզում եմ այստեղից փախնենք Պասկաստանի, մա Պասկաստանից եմ փախնում, չեմ բանում, տեղ չունեն գնալու։ Տուն տեղ սաղ թողած, ամենից թողած, մեր գերեզմանը զոհված թողած, սաղ թողած եկած, թե վարձով եմ ապրում։ Մի հավա բնում ապրում եմ, 70 հազար փող եմ տալիս, ոչ մի տեղը գործը չեն ընդունում։ Հետո է վիճակը, ջիգեր, ինչ ասեմ քեզ։ Հա։ Հայրը թողել եմ 70 տարի ապրել եմ այն տանը, 23 մետրանոց տներ, դա գլուխ լիքը, ավտոն է թողել սաղ։ Ոտով եկել, ոտով քիչ ճանապարհ 40 քանի կիլոմետր եկել։ Ինչի համար, հետա, մեր կառավարության բռնած գործը դե դա է։ Ոչինչ չեմ կարող ասել։ Ոչ մեկից օգուտ չունեմ ես։ Մուծումներն անում ենք ես տարածքի համար։ Կանգնում վաճառում ենք։ Գործող իշխանության աշխատանքներն ինչպես եք գնահատում, գոհ եք իրենց գործունեությունից։ Գոհ չեմ։ Всё։ Հիմա ոչ մեկին հավատալի չի։ Ինչու։ Ինչու։ Զոռով խոսցրալ էլի։ Հաջողություն չի։ Ես իրանց չեմ ճանաչում, ճանաչել էլ չեմ ուզում։ Իրանք իրանց են կառավարում, ես էլ ինքս ինձ եմ կառավարում։ Ես իրանց հետ ընդհանրապես առնչություն չունեմ, ցանկություն էլ։ Մի բան գիտեմ, որ մարդ իր ընտանիքը չի կարում կառավարի, արդեն ուրիշինը չի կարա կառավարի։ Համերաշխությունը կառուցում է, անհամերաշխությունը քանդում է։ Իսկ ես տեսնում եմ ձեր հեռուստացույցով ձեր երկրի վարչապետը բոլորին եւ ընտանիքը եւ տարածքը ղեկավարները անհամերաշխ են, քանդում են։ Ճիշտ է։ Ես իրանց հետ առնչություն չունեմ։ Իրանք իրանց թող ղեկավարեն, եւ մենք էլ մեզ ենք ղեկավարում։ Ես պոլիտիկայից հեռու եմ։ Դե որ ուզեն ավելի լավ կաշխատեն, Որտեղ են թերանում։ բայց որտեղ չեն թերանում։ Այդ ազգային ժողովը, որ ժողովը սկսում է, ոնց որ զինավարժություն լինի։ Ամոթ է, որ նայում ենք մենք, ամաչում եմ ես նայում եմ։ Լե ես ինքս ամաչում եմ նայում եմ։ Բոլորը գրագետ մարդիկ են ընտրված ժողովրդի կողմից։ Այդ ի՞նչ է։ Շշով խփեն իրար գլխի, քֆուր տան, իրար ծեծեն, ոնց որ ուչենի լինի, բանակում ուչենի, այ տենց։ Ես տենց եմ պատկերացնում ազգային ժողովը, չգիտեմ ով ոնց է ուզում անի։ Ամոթ է, մարդիկ նայում են։ Հո լակոտ չեն։